Ավելի քան 20 տարի Համլետ Կարապետյանը իր մասնագիտական բարձրակարգ ծառայություններն է մատուցում մեր այն հայրենակիցներին, ովքեր ցանկանում են ընտրել որակյալ մեքենա. This is a GLE 43 coupe. 2017 state of the art, $100,000. Call me, it's one of our specials for month of January. Այցելեք Kalsar Motors եւ Համլետ Կարապետյանը հրաշալի պայմաններով կօգնի ձեզ ընտրել Mercedes մատնիշի որակյալ մեքենաներ։ Զանգահարեք 818-402-5502։